Հայաստանն արևի երկիր է։ Մեր մրգերն առանձնանում են իրենց յուրահատուկ համով, իսկ ջրերը նույնիսկ նվիրում են որպես ուսանվերներ։ Պարզվում է, որ ջրարտադրության ոլորտում ևս կարելի է ստեղծագործել ու նոր բաներ արարել։ Այսօր գնում ենք Արագածոտը, բացահայտելու ջրեր արտադրող մի շատ արևային ընկերություն։ Արագի գործարանը Բարև ձեզ։ Ես Համլետն եմ։ Շատ ուրախ եմ, Շուշան, այո, այո։ Շատ արևոտ է ձեզ մոտ։ Բարի գալուստ մեզ մոտ։ Այո, մեզ մոտ միշտ արևոտ է։ Արևոտ դրա համար Արագի։ Այո, այո։ Գիշեք, երբ է եղել այն պահը, որ որոշվել է, որ պիտի նման ջրի գործարան բացվի։ Պահը եղել է մոտ 2 տարի առաջ, եւ բուն հենց ջրանոցը հիմնվել է տարի ու կես մոտ առաջ, որ սկսել է գործունեությունը փաստացի ծավալել։ Ուզում եմ պատկերացնել, հենց սկզբից գիտեիք, որ պիտի ջրերի արտադրություն հիմնենք, թե ինչ-որ նախապատմություն կա։ Այո, հենց սկզբից գիտենք, որ պիտի հիմնենք ջրերի արտադրություն, որովհետև Հայաստանում գյուղատնտեսության եւ հատկապես այս ոլորտի միջոցով գյուղատնտեսության զարգացումը համարում ենք երկրի ամենակարևոր տեսլականներից մեկը զարգացման։ Հայաստանը միշտ հայտնի է, չէ՞, եղել իր մրգերով եւ այլն, գուցե ժամանակին նաեւ ջրերով, այժմ այդ առումով անելիքներ կան։ Միանշանակ անելիքներ կան եւ անելիքները իակամ շատ-շատ են։ Հայաստանը դեռ հայտնի եղել եւ դեռ հայտնի է ջրերով եւ մեր հենց մրգի համը շատ տարբերվում է բոլոր այլ երկրների, կարող եմ ասել, համից։ Ուստի, եթե ճիշտ նաեւ process-ing է արվում եւ ճիշտ տեխնոլոգիա է կիրառվում, վերջնական ջրերը ստացվում են այնպիսին, որոնք որ ամբողջ աշխարհում կարող են լինել մրցունակ եւ լինել առաջատար տեղում, որն էլ հենց մեր Տիրախն է։ Կարող եմ տեսնել ձեր ջրերը։ Իհարկե։ Նույնիսկ ասեմ, ավելին պարտավոր է քամ տեսել։ Ահա, Հայաստանը միշտ առանձնացել է, չէ՞, իր մրգերով, ջրերով եւ այլն։ Այս առումով դեռ անելիք կա։ Այո, անելիք կա եւ անելիքներ իրականում շատ են, ավելի քան երբևէ։ Ես տեսնում եմ, որ այստեղ բանջարեղեններ կա, բայց ջրերի մասին խոսելիս ու մտածելիս մենք սովորաբար մրգերին ենք սովոր։ Մենք չորացնում ենք մրգեր եւ բանջարեղեններ։ Բանջարեղենները երևի թե ավելի շատ քան մրգեր։ Ինչու՞, որովհետեւ Հայաստանի պոտենցիալը բանջարեղենների արտադրության մեջ շատ ավելի շատ է, քան մրգերի, եւ բանջարեղեններից հնարավոր է ստանալ շատ տարբեր զանազան եւ համեղ ապրանքներ։ Միայն դուք եք արտադրում Հայաստանում։ Մենք ամենախոշորն ենք երևի թե բանջարեղենների արտադրության ոլորտում Հայաստանում, եւ տեսլական ունենք լինել շատ խոշոր եւ միջազգային շուկայում մեր ուրույն դերն ունենան, որովհետեւ Հայաստանում ավելի քիչ խնդիր կա շատ բանջարեղեն արտադրելու, քան շատ միրգ արտադրելու։ Շուշանը ինձ պատմեց, որ այստեղ ամեն ինչ կապված է արևի հետ։ Նախապատմությունը սկսել է եւս դրա հետ է առնչվել։ Միտքը Արագի հիմնադրման ծագեց համավարակի ժամանակ, եկավ միտքը, որ ինչպես անենք, որ գյուղատնտեսությունը էլ ավելի կայունանա, հա, ցիկլերը կարողանանք ծրենք ժամանակի մեջ, այսինքն 3-4 ամիս չլինի սեզոն, մնացածը ոչ սեզոն, ոչ աշխատանքային։ Դրա լավագույն եղանակը մթերելներ, թարմ, բանջարեղեններ եւ մրգեր, դրանք չորացնել, այնուհետև օգտագործել ոչ գյուղատեսական ոչ սեզոնին, այսպես ասած, զմրանը, կարնանը, աշնան երկրորդ կես, այլ product-ներ սարքելու համար։ Գործարար ծրագիրը կազմեցինք, տեսանք, որ մենք մեր ուրույն տեղը, այո, կարող ենք ունենալ, մեր մրցակցային առավելությունները կարող ենք ունենալ ամբողջ աշխարհում եւ ոչ միայն Հայաստանում, եւ նորարարական տեխնոլոգիաներով հիմնադրեցինք Արագին։ Կարող եմ փորձել առաջին բանջարեղենը, որը չորացրել եք։ Կարող եք, բայց այո, առաջին բանջարեղենը, որ չորացրել ենք, եղել է սմբուկը, այնուհետև լոլիկը, հետո հաջորդել են համապատասխանաբար բամյան, կաղամբը, լոբին եւ սխտորը, ինչ հնարավոր է, կարելի ասել, ինչ շուկայում գոյություն ունի։ Սխտորը չորացնում եք։ Այո։
սխտորը չորացնում ենք, ճաշերի մեջ օգտագործում է կտորները սխտորի եւ նաեւ փոշին, սխտորի բնական փոշին շատ համեղ է։ Այն ինչ որ ընդհանրապես առկա է շուկաներում, իրենք որոշակի խառնուրդներ են պարունակում, մենք առանց խառնուրդի ենք բացառապես անում։ Իսկ հումքը, որը մենք հիմա այստեղ տեսնում ենք, ամբողջությամբ ձեր այգիներից է, թե գնում եք։ Հումքը երկու ձևով էլ ձեռք ենք բերում, ունենք սեփական այգիներ, բավականին մեծ այգիներ ունենք եւ միևնույն ժամանակ մտերում ենք ֆերմերներից։ Իրականում երկուսն էլ շատ կարևոր են մեր գործունեության համար եւ մեզ համար, հենց որպես ընկերություն, շատ կարևոր է նաեւ ֆերմերների հետ աշխատելը, իրենց հետ ճիշտ աշխատելը, ինչու ոչ նաեւ իրենց օգնելը, եւ զգալի մթերումներ են կատարում ֆերմերներից, գյուղատնտեսներից։ Բայց ձեր այգիները այստեղ են տարածքում, կարող ենք տեսնել։ Մեծ սիրով ձեզ ցույց կտանք։ Համեցեք։ Արտադրության ոլորտում նոր արարական լուծումներով արտադրություններ, օրինակ խնձորից։ Այո։ Օրինակ այս փոքր խնձորից մեր տեխնոլոգիաներով հնարավոր է ստանալ հենց ամբողջական խնձորի չիր։ Առանց կիսելու, առանց հավելանյութերի եւ շատ համեղ է ստացվում փոքր խնձորի չիրը եւ շատ պահանջված է։ Ստացվում է մոլորակի ռեսուրսների խնայումը ձեզ համար կարծես առաջնային կարևորություն ունի արևային էներգիա, ամբողջական խնձոր, ոչինչ չեք թափում։ Այո։ Ոչինչ չենք թափում եւ անգամ, ասենց ասած, երրորդ, չորրորդ կարգի ապրանքները, որոնք արդեն ենթակա չեն այլ արտադրություններում վերամշակման, մենք իրենց վերցնում ենք, լավաշներ ենք պատրաստում, պյուրեներ ենք պատրաստում, պաստաներ ենք պատրաստում, այսինքն անթափոն արտադրություն է մեր արտադրությունը, որի շնորհիվ եւ մենք ստանում ենք նոր product-ներ, այս բոլոր որոշումները ռեսուրսների պահպանման եւ էկոարտադրանքի ձեզ օգնում է շուկայում ավելի լավ կայանալ, որովհետեւ հիմա շատ տրենդային է, չէ՞, աշխարհում էկո մթերքի սպառումը։ Այո, վստահաբար իրականում հենց այն հանգամանքը, որ մեզ մոտ ամբողջ արտադրանքը առանց շաքարի, առանց հավելումների, բացառապես առողջ եւ ընտրությունները հիմնված են լինում ավելի շատ առողջությանը նպաստելու եւ չվնասելու, ասենց ասած, հիմնավորման վրա, այդ առումով մենք ունենք շատ մեծ մրցակցային առավելություն բոլոր այդվում այլ երկրների համեմատ եւ որպես տեղական արտադրող ունենք զգալի մրցակցային առավելություն, որովհետեւ նույնիսկ եթե խոսում ենք ոչ թե տրադիցիոն պարզապես չրերի մասին, այլ ավելի այսպես աղանդերի մասին, օրինակ նույն ալանի, սուջուխ, այս տեսակի product-ներում եւս մենք բացառապես առողջ մոտեցում ենք կիրառում եւ օգտագործում ենք միայն մեղր, գրկին առանց շաքարի։ Ուզում եմ պատկերացնել, օրինակ բանջարեղենի դեպքում ոչինչ չթափելը ինչով է դրսևորվում։ Այո, օրինակ սմբուկից ինչ կարող ենք պատրաստել։ Չիփս, սմբուկը կարող ենք աղալ եւ նրա փոշին օգտագործել որպես սննդային հավելում, սմբուկից կարելի է տորմա սարքել, հա, պատճերս պատրաստել, հա, սմբուկիսում ենք, մեջը մաքրում ենք, իրեն չորացնում ենք։ Այո, մենք դա արտադրում ենք։ Չորացված խավիար, որը կարող եք համտեսել, հրաշալի մի նոր նորարական էլի ապրանք է։ Տոլման չեմ պատկերացնում, բայց մի տեսակ։ Դե պատկերացնելու համար պետք է փորձեն, որը մենք հրավիրում ենք, համ պատրաստենք միասին, համ էլ փորձենք։ Լավ։ Ավետիք ջան, ինձ պատմել են, որ այստեղ չրից հնարավոր է պատրաստել բորշ ու տոլմա, բայց մի տեսակ չեմ պատկերացնում, ինչ ենք անելու։ Ուրեմն մեր ընկերության կողմից ընդունում են տարբեր տեսակի բանջարեղեններ, որպեսզի տնային տնտեսուհիների գործը ավելի հեշտ յուրին լինի, ամբողջ մեր բորշի, այսպես ասած, պարունակությունը չորացնում, պատրաստում ենք պատրաստի, որը կարող ենք պատրաստել 10-ից 15 րոպեում։ Այսինքն այստեղ ինչ կա, բազուկ։ Այստեղ ունենք կարտոֆիլ, բազուկ, կաղամբ, գազար, սող, ինչ որ անդրաժեշտ է բորշին։ Եվ վերջում մեր արտադրանքի մեջ ավելացնում ենք սերմի կես թեյի գտալ, սա բազուկի փոշի, որը նույնպես բնական, առանց կոնսերվանտների, ընկերության կողմից չորացած, եւ ուղղակի գերման ջրի մեջ, որը կարող ենք հենց հիմա ես պատրաստեմ եւ ցույց տամ։ Եվ վերջը, որ բորշը դառնում է պատրաստ։ Պատրաստի բորշ։ Այ քեզ բան։
Որքան հասկացա, միայն բորշը չէ, այստեղ ուրիշ բորշ չենք, ունենք նաև մեր հայկական, հին հայկական ուրֆայի ապուր, որը այստեղ կա մեր բադրջանի վերևի պոչի մասերն է, եւ մեր հայկական ավանդական տոլման։ Իսկ սա պետք է նախապես եփել, թե որպեսզի թուլանա։ Սա պարզապես պետք է թրչել։ Թրչում ենք տաք ջրով։ Եվ հետո լցոնում ենք։ Հետո լցոնում ենք, վերադառնում ենք նախկին տեսքին։ Միանգամից բույրը բացվեց։ Իսկ այսպես ինչ կան են մնում։ 10 րոպե ընթացքում որ փակես, մենք պատրաստում ենք մեր մսային ֆարշը։ Իմոտ պատրաստի, ավելացնում ենք մեր արտադրած պամիդորի փոշին։ Նախսկավ տոլմայի պատրաստման ժամանակ դել է կրճատվում։ Միանշանակ։ Ավետիք, իսկ այս չլերը, այսպես չարացած վիճակում պահպանության ինչ շամկետ ունեն։ Բորշը ինչքան կարելի է պահել, օրինակ, չէ, չորացած։ Չորացած բորշը կարող են մենք պահել անսահմանափակ։ Ահա։ Փորձեք դուք էլ լցնել։ Ահա։ Վերցրեք սա։ Հեշտ տարբերակը ինձ է շատ։ Հեշտ տարբերակը ձեզ։ Փորձեք։ Ես տոլմա պատրաստած կյանքում չկայի։ Այնպես որ առաջին տոլման չորացած սխմեք մի քիչ, բավական է, բավական է։ Երևի չէ, որ չեմ պատրաստել կյանք։ Ահա, մի քիչ սխմեք, որսի դուրս չկա։ Վերջ, վերջ։ Եվ մեր տոլման կարելի արդեն եփել։ Արդեն կարելի է եփել։ Ավետիք, իսկ այս արտադրանքը հիմա խանութներում հասանելի է, թե դեռ ոչ։ Այս մեր չրերը, բանջարեղենները դեռ ոչ պատրաստի բորշ, մի խոսքով պատրաստի բորշ ընթացքի մեջ է, հուսանք մոտ ապագայում կլինի մեր սուպերմարկետներում։ Հիմա ամենակարևորը, այս չորացրած բանջարեղենով պատրաստած ճաշը նույն համն է ունենալու։ Ասեմ ավելի, ավելի համ է։ Մենք պիտի փորձենք։ Իսկ փորձենք։ Արմեն, գիշեք առաջինը որ չրի տեսակն եք արտադրել ու արդյոք միանգամից ստացվել է։ Երբ որ արտադրությունը հիմնեցինք, առաջի արտադրանքը փորձեցինք ստանալ հունիս ամսին, մտածեցինք, թե հունիսին ինչ կարելի անել, դեռ ծիրանն էլ չէր հասել։ Գնացինք շուկա, տեսանք, որ շուկայում առկա է հարմար գնով միայն սմբուկ։ Ուհ։ Փորձենք սմբուկ։ Շատերը չհավատացին, որ սմբուկից ինչ-որ բան հնարավոր է ընդհանրապես ստանալ։ Իսկ մենք որոշեցինք, որ պետք է չորացնենք սմբուկ, չորացրեցինք եւ համապատասխանաբար այսօր սմբուկով կարելի ասել տասնյակ ապրանքներ են կարողանում ստանալ։ Իհարկե միանգամից չի ստացվել, իհարկե բազմաթիվ սխալներ են կարել, իհարկե ապրանքներ են փչացրել, որը շատ չեմ ուզում նշել։ Այդքան շատ տաստեր են։ Բայց դա իր արդյունքը ունի, գործարարությունը դա ռիսկ է, բայց պետք է կարողանանք ռիսկը կառավարենք եւ ստանանք համապատասխան արդյունքներ։ Որն է վերջին նորույթը, որ ունեք։ Ալկոհոլային խմիչքերի հետ նախատեսված աղանդերներն են, որոնք կոչվում են ալկոսնեգ կամ իրենք ինչ են, խոհանարդիկներ են տարբեր բանջարեղեններից եւ մրգերից պատրաստված համապատասխան համանունքներով։ Օրինակ կա լոլիկի բազայի վրա, կա կիվի բազայի վրա, կա սմբուկի բազայի վրա։ Լորիկինը մենք անգամ անվանում ենք իրեն բուսակերական բաստուրմա։ Այնքան մոտ է համը բաստուրմային, որ պատրաստում ենք անգամ բաստուրմայի տեսքով։ Կարող են փորձել։ Այո, միանշանակ։ Բաստուրմա է։ Բայց լոլիկից բաստուրմ։ Իսկ սկզբից, երբ սկսել եք արտադրել, ինչպես եք այդ հաշվարկները կատարել, որ չտուժեք։ Պատկերացում կա՞, ինչ ծավալի արտադրանք պիտի ունենաք։ Ոչ։ Եթե ազնիվ եք ուզում ասեմ, մենք սկզբից ուղակի մեր տեսլականին ենք հավատացել, որ պետք է գնանք առաջ, արտադրել ենք մոտ 10 տոննա, այս տարի 100-ից 200 տոննա սահմանաչափի մեջ ենք, այսինքն հաջորդ տարի եւս 10 անգամ պլանավորում ենք աճենք։ Այսինքն սկզբից եկել է տեսլականը, վերցրել ենք մեր ռիսկը, մեր քայլը գործարարի, դա պարտադիր է, ամեն ինչ չէ, որ որպես ստարտափ
հնարավոր է հաշվարկել եւ ռիսկերը գնահատել։ Մենք վերցնենք մեր ռիսկը, այնուհետև այդ ռիսկը բերել է իր արդյունքը, այսինքն տեսնենք, որ շուկան ինչպես է ընթանում, բոլորը տպավորված են, բոլորը զարմացած են, բոլորը գնում են, արդեն մեր ապրանքները համապատասխան վերցրեցինք երկրորդ ռիսկը, գնացինք ֆինանսավորման, բանկերի հետ համապատասխան քայլեր ձեռնարկեցին, բանկերը մեր տեսլականին հավատացին, որը շատ կարևոր է, տրամադրեցին հավասար ֆինանսավորում եւ այսօր կարողացանք արդեն արտադրական լուրջ ծավալների դուրս գալ։ Ֆինանսական միջոցների խնդիրը փաստորեն բանկերի օգնությամբ եք լուծել, թե նաեւ աջակցման ծրագրերի եք դիմել։ Մենք աջակցումը ստացել ենք հիմնականում բանկերի միջոցով, օգտվել ենք պետական աջակցման 0% մթերման ծրագրից, որը իրականում բանկի միջոցով է մեզ տրամադրվել, օգտվել ենք տարբեր նաև ֆոնդերից, օրինակ Եվրոպական ներդրումային բանկի ֆոնդերից եւ այլ բիզնես վարկերից։ Եթե չարտադրության մասին ենք խոսում, ապա շուկան գերհագեցած է։ Իհարկե մենք ունենք վերջին տարիներին վարքագծային փոփոխություններ, մեր սպառողները ավելի հակված են արդեն մի փոքր ավելի շատ աշխատել, բայց տնային ինչ-որ գործերը պատվիրակել այլոց, եւ շատերը ավելի հակված են կիսաֆաբրիկատները, չրերը, շատ ապրանքներ արդեն ձեռք բերել խանութներից, եւ այդ առումով մենք բնական է ունենք պահանջարկ, բայց միևնույն է, քանի որ շուկան հագեցած է, տարբեր կազմակերպություններ, անհատներ, առաջարկը մեծ է, բնական է, որ պետք է ռազմավարություն ունենալ, պետք է հատուկ դիրքավորում ունենալ, պետք է կարողանալ առաջարկել ինչ-որ մի բան, ինչ տարբերվում է ուրիշներից, հա, սկսած փաթեթավորումից, վերջացրած հենց կոնտենտով։ Հայաստան ինչ ցուրտ է ձեր սառնարանում, երևի պետք էր բաճկոնով գալ այստեղ։ Կարելի է։ Ինչ է լինում։ Մինչև այդ թարմիրկը ստանում ենք, դրանց հետո մշակվում է, դառնում է վառարանում, դրսում չիր, փաթեթավորում, բերում ենք այստեղ, որպեսզի նորմալ վիճակում պահպանվի ինքը։ Այնուհետև կգնա փոքր փաթեթների մեջ փաթեթավորման եւ վաճառքի արդեն։ Հայաստան, դուք որքան ժամանակ է որ աշխատում եք արտադրամասում։ Արդեն 1 տարի։ Համայնքից եք։ Այո։ Ձեզ համար որքանով է կարևոր արտադրամասի գոյությունը եւ ձեզ համար եւ համայնքի զարգացման համար։ Այնքան կարևոր է, որ մենք ունենք արդեն աշխատանք, շատ սիրով գալիս ենք, շատ ուրախ ենք, ամեն միջքը շատ համեղ չիր է ստացվում, չիպսեր ենք ստանում, հուսով եմ համտեսեք դուք էլ ձեր պատասխանը։ Արդեն համտեսել եմ։ Իսկ մինչև արտադրամասում հայտնվել ինչով էիք զբաղվում։ Տնային տոտեսի։ Ահա, հմտություններ այստեղ եք սովորում։ Այո, բոլորը սովորել ենք։ Շատ լավ, եթե մենք մի քիչ էլ այստեղ մնանք, ինձ էլ նոր հմտություններ պետք կգան, դրա համար առաջարկում եմ գնալ։ Շուշան, սովորաբար նման մեծ արտադրամասերը նաև համայնքի բնակիչների զբաղվածության հարցն են լուծում։ Ձեր դեպքում էլ է այդպես։ Իրականում այդպես է, առաջին իսկ օրվանից ընկերության բացման մինչև օրս գնալով ավելանում է եւ ընկերությունը ներգրավում է աշխատակիցների այստեղ արտադրական բլոկում, որոնք բացառապես համայնքից են, նաև հարող նոր Եդեսի համայնքից եւ հարող շրջաններից եւս մեզ մոտ աշխատակիցներ կան, ինչը մեզ էլ է շատ ուրախացնում եւ վստահ եմ նաեւ հենց իրենց է ուրախացնում, որովհետեւ հեշտ են համաձայնում։ Այո, իրականում բոլորը մեծ ուրախությամբ են գալիս աշխատանքի եւ իրականում դրանով նաեւ նպաստում են գյուղական համայնքների զարգացմանը, ինչը մեր եւս թիրախային նպատակներից մեկն է եղել։ Ես մեզ ներդրում եմ Արագածոտնի համայնքում անձամբ իմ բնակիչների հետ միասին շատ գոհ ենք, քանի որ ստեղծվել է աշխատատեղեր, բայց դրանից նույնիսկ զբաղվում են գյուղատնտեսությամբ, վեկալել են 6 հեկտար հող, աջորդով գնել են, այնտեղ էլ պտղատու այգիներ են մշակում, էլ աշխատատեղ է ստեղծում, հողեր օդարելու դեպս իրանց որ օդարել ենք, յուրաքանչյուր հեկտարի համար վճարել են 2 միլիոն 200 հազար դրամ, մոտ 200 միլիոն դրամ, դրա շնորհիվ Արագածոտնի համայնքում կառուցվել է մշակույթի տուն, մանգապարտեզ, ջրագծեր, ասֆալտապատում, լուսավորում, այսօրվա վիճակով շատ գոհ ենք։
գիտեմ, որ երկու տարբերակ կա, չորացնելու կամ չիր ստանալու, եւ արևի միջոցով եւ սարքերի միջոցով եք աշխատում։ Որոնք են տարբերությունները եւ առավելությունները։ Ունենք օրինակ միրգ բանջարեղեն, որոնք հնարավոր է չորացնել արևայինով, իսկ որոնք ընդհանրապես հնարավոր չէ, եւ այդ պատճառով օգտագործում ենք վառարանները։ Կիրառվում է էլեկտրական չորացման տեխնոլոգիան։ Դրանից կարճ է տևում ենթադրումը։ Ավելի կարճ։ Իսկ արևային պայմանում օրերը ավելի երկարում են եւ ավելի որակով չիր եւ չիպս չեք ստանում։ Այդ իսկ պատճառով կիրառվում է էլեկտրական տեխնոլոգիան։ Այս տեխնիկան սովորել եք այստեղ, հենց արտադրամասում, պարտպան է ենթադրում։ Չէ, պարտպան չկա, ուղղակի պետք է ուշադրի լինես, որ ինքը ջերմաստիճան ունի, շատ չբարձրանա ինքը, եթե բարձրացավ, արդեն ինքը որակից կընկնի էլի։ Հրաշալի եկան, ես եմ փորձել։ Եսով, չէ։ Իդեպ շոկոլադապատումը կատարում ենք նաև սարքի միջոցով, բայց նախընտրում ենք մեծամասամբ ձեռքի աշխատանքի բերել դա, իհարկե ծավալներից էլ կախված, որովհետև համարում ենք, որ այնուհանդերձ, երբ որ աշխատանք կատարում ենք ձեռքով, դրա հետ փոխանցվում է նաև շատ էմոցիա, եւ կրկին վերադառնամ նրան, որ մեր product-ը վերջնական հենց ստեղծում է էմոցիաներ մարդու մոտ եւ փորձում ենք այդ կոմպոնենտը մաքսիմալ պահպանել։ Հայաստանում չի արտադրող շատ ընկերություններ կան։ Դուք ինչպես եք սկզբից կարողացել ձեր տեղը գտնել շուկայում։ Իրականում ճիշտ է, Հայաստանը ճերերի երկիր է եւ կան ճարտադրող ընկերություններ, որևէ նոր ընկերության չի սահմանափակում իրականում, որտեղ իրացման շուկաները շատ ընդարձակ են։ Տեղական շուկան իհարկե այսպես թե այնպես փոքր է եւ յուրաքանչյուր ընկերություն, որը որ աշխատում է եւ աշխատում է շահութաբեր լինելու նպատակով, երկարաժամկետ պլաներով ձգտում է նաեւ արտահանել, ա, որպեսզի հայկական product-ը ավելի ճանաչելի դառնա աշխարհում, եւ բ, բիզնես տեսանկյունից իհարկե արտահանման հնարավորությունները անսահմանափակ են ներկայացությամբ։ Իսկ հիմնականում որ երկրներ եք արտահանում արտադրանքը։ Ներկայացությամբ արտահանում ենք արդեն իսկ ինտենսիվ կերպով եւ ունենք մեծ հաջողություններ ռուսական շուկայում, կամ սուպերմարկետներում, որտեղ որ նույնիսկ երկար տարիներ աշխատող ընկերությունները շատ դժվարությամբ են մուտք գործում, եւ նույն ժամանակ այս պահին արդեն ունենք գործարար կապեր հաստատված եվրոպական մի շարք երկրների ընկերությունների հետ, Գերմանիա, Իտալիա, Ֆրանսիա եւ նաեւ Ամերիկա եւ Կանադա։ Դրանք մի փոքր ավելի երկար ժամանակ պահանջող շուկաներ են, այսինքն այնտեղ մուտք գործելը ի տարբերություն, հա, որոշ երկրների process-ների տեսանկյունից, գործընթացների տեսանկյունից, սերտիֆիկացիաների ամեն առումով մի փոքր ավելի երկար է տևում, բայց վստահ եմ, որ շատ մոտ ժամկետներում, շատ մոտ ապագայում արդեն կլինենք նաեւ մեծ հաջողություններով կկարողանանք այսպես ինչու ոչ կանգնել միասին զրուցել, թե ինչ հաջողություններ ենք արդեն իսկ գրանցել այդ շուկաներում եւս Ամերիկա, Կանադա, Եվրոպա եւ այսպես շարունակ։ Յուրաքանչյուր ապրանքի համար իր սպառողը կա, բայց եթե մենք խոսում ենք շուկան գրավելու մասին, պետք է ինչ-որ բանով տարբերվենք։ Կան այդպիսի տենց չրեր, որ վաճառվում են ուղղակի տոպրակներով, եւ բնական է դրա սպառողը կա։ Բայց եթե մենք երկարաժամկետ մեր շուկայի գրավման մասին ենք խոսում, պետք է տարբերվել, անպայման պետք է դիրքավորվել ինչ-որ մի ձևով։ Դիրքավորումը ինչ է, երբ որ մարդու գլխի մեջ ինչ-որ ապրանքի, հա, կատեգորիայի մասին խոսելիս միանգամից ձեզ են հիշում։ Եթե կարողանում ենք դա անել, ապա վստահաբար մենք նաև լինելու ենք հաջողակ շուկայում։ Շուշան, երկու տարի է արդեն կա արտադրությունը, արտադրամասը, հիմա եթե հետ եք նայում, կա ինչ-որ բան, որ ուրիշ կերպ կանեիք։ Հաճույք հարց եք տալիս, եթե անկեղծ գտնվեմ, կարծում եմ այդպես նշանակալի բան, որ համարում եմ, որ սխալ ենք արել կամ գուզենայի, որ հետ գնայինք ուխեինք կամ այլ կերպ անեինք, երևի թե չեմ կարող նշել այդպիսի բան, բայց իհարկե ցանկացած ընկերություն իր փորձառության ընթացքում ձերքաբերում այդ տերմինք այդպիսի չեն, know-how ասվածը, որը մենք մեր այս 1.5-2 տարվա ընթացքում ձեռք ենք բերել, ինչ որ փոքր ձախողումների հաշվին, ինչ որ ոչ էական
խնդիրների եւ այլն, որը իրականում չեմ համարում, որ փոփոխման ենթակա է, այսինքն այդ ամենը մեզ դարձնում է հենց այն արեգին, որը որ մենք այսօր կանք։ Մենք ունենք այս պայդրությամբ դեռևս մի քանի տարվա համար, հա, առնվազն զգալի աճի հնարավորություն եւ հողային ռեսուրսների առմամբ, որի վրա կարող են կառուցապատում կատարել այս պահին էլ արտադրությունում շինարարությունը տեղի ունենում։ Հաջորդ տարի ակնկալում ենք առնվազն կրկնապատկել եւ երապատկել մեր տարեկան արտադրողականությունը եւ 21 թվականից հաշված 5-րդ տարում ակնկալում ենք, որ պետք է հասցնենք մեր ընկերության կողմից արտադրված ծավալները 10,000 տոննայի։ Սրանք արդեն նպատակներ են։ Այ, սրանք նպատակներ են, որոնք պարզապես օդի մեջ նպատակներ չեն, այլ հիմնված են կանխատեսումների, հաշվարկների եւ ակնկալիքների վրա։ Իսկ այն ինչով բավարարի մասին դուք երազում եք։ Ой, երազում ենք, ասեմ, ես կարող եմ ասել որպես ընկերության կոմերցիոն տնօրեն, ես երազում եմ, ես ասելով այս դեպքում արեգին, հա, երազում եմ, որ մի քանի տարուց յուրաքանչյուր մարդ, կլինի ամերիկացի, կլինի կանադացի, մտնի իրենց երկրում ամենահայտնի սուպերմարկետ եւ մարքեթինգի տեսանկյունից ամենալավ շարքը, շարվածությունը որն է սուպերմարկետում, այն որ մարդու հենց հայացքի ուղղությամբ է, հա։ Ես ուզում եմ, որ մի քանի տարուց շատ մոտ ապագայում լինենք լավագույն սուպերմարկետներում, այդ լավագույն դիրքում հայտնվելով։ Գործարար լինելը հեշտ չէ, բայց դժվարությունների հաղթարման ճանապարհին կարևոր է գիտակցել քո առաքելությունը ու գնալ մտքում նշմարած ճանապարհով։ Ես վստահ եմ, որ Արեգիի երազանքները շատ արագ իրականություն են դառնալու։